Սիրելի բարեկամներ, եթե ուշադրություն դարձնում եք, կրթության նախարարությունը իր պատասխանատվության շրջանակներում հնարավորինս լայն ձևաչափում փորձում է ընդգրկել մեր հասարակական կազմակերպությունները իր ամենօրյա աշխատանքի մեջ և շնորհակալ ենք, որովհետև ունենք տարիներ շարունակ մեզ հետ քայլող կազմակերպություններ, որոնք կարողանում են իրենց գործառույթների շրջակայքում, իրենց նպատակադրումների շրջակայքում ճիշտ և արդյունավետ օգնություն ցույց տալ մեր աշխատանքներին։ Մեկ ընդհանուր գործ ենք անում և հատկապես ձեր կազմակերպության հետ աշխատանքը իսկապես գնահատելի է և քաղաքացիական կրթության, և ժողովրդավարական նորմերի, և ֆինանսական կրթության գործառույթներում տարիներ շարունակ այս համագործակցությունը արդեն տվել է իր արդյունքները և այս հուշագրով ըստ էության մենք ամրագրում ենք արդեն կատարված աշխատանքը և նախատեսում ենք մեր շարունակական համագործակցությունը։ Վստահեմ, որ կկարողանանք մեր առջև դրված խնդիրները առաջիկա 3-4 տարիների ընթացքում դարձնել քարտեզային ձևաչափով, այսինքն կոնկրետ գործողություններով, և այստեղ մեր մասնագետներն են, որոնք հատկապես հանրակրթության բնագավառում հմտությունների ներառության իմաստով մեծ աշխատանք են տանում, վստահ եմ, որ կշարունակվի մեր համագործակցությունը։ Ձեզ շնորհակալություն շատ։ Շատ շնորհակալություն, պարոն նախարար, մենք շատ շնորհակալ ենք կրթության գիտության նախարարությունից, ձեզանից, որ այսօր ունենք այս հնարավորությունը և մեր համագործակցությունը ամրագրում ենք փոխընդանման հուշագրի տեսքով, թերևս ավելորդ թե ասել, թե ինչքան կարևոր ենք համարում կրթության նախարարության հետ մեր համագործակցությունը ավելի պաշտոնական և համակարգված հիմքերի վրա դնելու այս փաստը։ Ոչ մեկի համար կարծում եմ գաղտնիք չի, որ տարբեր կազմակերպություններ, շահագրգիռ կողմեր, այդ թվում նաև մենք, բավականին շատ օգտակար աշխատանք են անում կրթության ոլորտում, բայց եթե այդ աշխատանքը չի համակարգվում և, այսպես ասած, ակցենտները փոխադարձ չեն դրվում կրթության նախարարության հետ, արդյունավետությունը էական տուժում է։ Եվ մենք պատրաստ ենք այսուհետև ևս մեր ունեցածը և մեր ձեռբերումները ներկայացնել կրթության նախարարության և փոխադարձ առաջնայնությունները ամրագրել և այդ ուղղությամբ աշխատել։ Դուք նշեցիք այն հիմնական ուղղությունները, որտեղ որ մեր կազմակերպությունը սկսած 11 թվականից աշխատել է, քաղաքացիական կրթության ոլորտը, վերջերս նաև ֆինանսական կրթումը։ Ուզում եմ ավելացնել, որ մենք նաև մոտ արդեն 2 տարի է ներգրաված ենք ներառական կրթության ոլորտում և Եվրոպացի մեր գործընկերների հետ փորձում ենք մասնավորապես քաղաքացիական կրթությունն ու պատմության դասավանդումը ավելի ներառական և հասանելի դարձնել և առաջիկայում այդ արդյունքները ևս սիրով կներկայացնենք ձեզ։ Միաժամանակ անցած տարվա դեկտեմբերի 15-ից սկսած ներգրաված ենք ԵՄ ֆինանսավորման մի մեծ ծրագրի մեջ, որը կոչվում է կառուցողական երկխոսության հանձնառություն, և 6 կազմակերպություններով իրավաբաների հայկական ասոցիացիայի ղեկավարությամբ իրականացնելու ենք մեր ծրագիր և մենք համակարգելու ենք կրթության և հարակից ոլորտների բլոկը։ Այդ ծրագրի շրջանակում նախարարությունում հանդիպում եղել է ձեր տեղակալի Տիկին Հարությունյանի, որի համար ուզում եմ շնորհակալություն հայտնել, և սպասում ենք առաջիկա 3 տարիներին ավելի սերտ աշխատանք կրթության նախարարության հետ։